դեպի լակոտներն ընկել են Բալայանների շենիկի հետևից։ Այ ես ձեր հերն եմ անիծել։ Արա ուրեմն իմ խոսքը ձեզ համար բավարար չէր, հա։ Ուզում եք անձամբ պարզեք։ Բայց ոնցավ որ այդ Արտուրիկը բերանը փակապահում։ Կամ երևի ստույգ չգիտի ես երեխեքից որ մեկնա Բալայան։ Ինչ ասի։ Երևի այդ պատճառով էլ Բալայաններին ոչինչ չի ասում։ Ուրա թե մինչև վերջ էլ բերանը փակ պահի, մինչև ես իմ ծրագիրն իրականացնեմ։